հաստատ որոշելին, որ ես բանա ստեղծեմ։ Եվ շատ երկար ժամանակ, բայց գրածներս ցույց չէի տալիս, գրում էի, մինչև հիմա կա այդ տետրերը, ցույց չէի տալիս, մինչև որ ես համոզվեցի, որ ես այն ոճը ունեմ, որ իմ ոճն է, եւ տարա գարուն, դա 87 թիվն էր, 88-ի նախորդ տարին, եւ տպագրվեցին բանաստեղծություններս, եւ սկսվեց 1988-ը, եւ սկսվեց Ղարաբաղյան շարժումը, Հայաստանը անկախացավ, դրա համար ես միշտ, երբ որ ինձ հարցնում են, ես ասում եմ, որ իմ գրական կյանքը համընկնում է Հայաստանի, նոր Հայաստանի քաղաքական կյանքի հետ։ Այդպես է ստացվել եւ ես կարծում եմ պատահականություն չի դա։ Եթե նայենք իմ ամբողջ գրական կյանքը, ես 6 գիրք ունեմ, անստեղծության հրատարակված, ամենաառաջինում չկա քաղաքական, դրանք բառից այսպես ավելի դասական բանաստեղծություններ են, ավելի գեղարվեստական, նույնիսկ ոչ միայն քաղաքական է, ես ասեմ, կոնկրետ իրականությունը չկա, ասենք ինչ-որ դեպքեր, կա ընդհանուր ինչ-որ բանաստեղծական պատկերներ, որը շատ տարածված է բանաստեղծության մեջ։ Եվ ես ճիշտ ասած ուղղակի հետևում էի բնականաբար ոնց որ Հայաստանի բոլոր երևի բոլոր հայաստանցիները հետևում էին ինչեր կատարվում, գնում էին մասնակցում էին հանրահավաքներին, բայց ես չէի այսպես, ինձ համար առանձին էր բանաստեղծությունը եւ քաղաքականությունը, ես ուղղակի հետևում էի։ Կամաց, եթե նայեք իմ երկրորդ գիրքը, որ կոչվում է Կանոնական պատմությունը, այնտեղ արդեն գալիս է, իրականությունը մտնում է, հա, եւ բայց դա մի քիչ բարդ է, հա, որովհետեւ եթե իրականությունը հում ձևով մտնում է, դա կարող է քանդի բանաստեղծությունը, դա պիտի դու վարպետություն ունենաս, որ համ իրականությունը մտնի, համ դառնա բանաստեղծություն, երբ է դառնում քաղաքականությունը բոլորի գործը, երբ որ իսկապես գալիս է մի վիճակ, երբ որ փոփոխությունները դառնում են անխուսափելի։ Եվ այդ դեպքում փոփոխությունները, այսօրվա Հայաստանի վիճակը չէ շատ հեռանանք, հա, կամ մենք գնալու ենք, մենք գնում ենք բոլորս էլ տեղյակ ենք ինչ եղավ մեր հետ, մենք կամ շատ վատ ուղությամբ ենք շարունակելու գնալ, այն ինչ որ կատարվեց, ավելի է խորանալու, որտեղ ինքն իրան չի ուղղվելու ոչ մի բան, կամ մենք գտնելու ենք տարբերակ, երբ որ կանգնացնենք այդ ընթացքը եւ գնանք առաջ, դա ինքն իրան չի լինելու, եւ դա միայն քաղաքական գործիչները իմ կարծիքով չեն կարող անել։ Բանաստեղծությունը կարող է օգնել, ինձ գոնե օգնել, որովհետեւ նայեք, բանաստեղծությունը երևի բոլոր ազգերի չէ, բոլոր ազգերի մեջ չի, կան ազգեր, որոնց ճակատագրում բանաստեղծությունը ավելի կարևոր նշանակություն, եւ Հայաստանը դրանից մեկն է, որովհետեւ մենք հաճախ, երբ որ պետականություն կորցրել ենք, ամեն ինչ կորցրել ենք, խոսքը մնացել է միակ այնտեղը, որը մեզ հավաքել է, դա այդպես է, կուզենա այդպես եղած չլիներ, բայց այդպես է եղել։ Հայաստանը այսօր զորության կարիք ունի, հա, ինքը տեսակ դեպրեսիայի մեջ է, ես կարող եմ այդ զորությունը բերել, տալ իմ խոսքով, գոնե հնարավորությունը կա, ես դա փորձում եմ անել։ Մենք պետք է գտնենք այն միավորման ձևը, որ բոլոր մարդիկ մնալով տարբեր, իրանց հայացքներով, իրանց կողմնորոշներով, բայց միավորվեն, որտեղ գիտակցեն, որ վտանգ կա։ Դա բարդ բան է, ես իմ վերջին տեքստերում դա եմ փորձում անել։ Երկուսն էլ խոսքն են օգտագործում, քաղաքական գործիչներն են խոսքով դիմում իրենց, ասենք, ժողովրդին, մարդկանց, գրականությունն էլ խոսքով է, բայց դրանք շատ տարբեր խոսքեր են։ Քաղաքականության մեջ խոսքը միշտ կոնկրետ նպատակ ունի, հա, դու գիտես այդ խոսքով ինչ ես ուզում ստանալ, ինչ ես ուզում, ինչ արձագանք ես ուզում ստանալ։ Գրականության մեջ այդպես չի, եթե գրականության մեջ այդպես լինի, եթե այդպեսի բանաստեղծություն գրվի, դա արդեն բանաստեղծություն չի, դա շատ քարոշչական տեքստ է, հա, քանի որ ես ինքս այսպես երբեմն, քանի երբ քաղաքականությունը շատ սրված է եղել եւ ես ուզել եմ ինչ-որ քաղաքական ուժի կամ քաղաքական ինչ-որ ծրագրի օգնել եւ ինձ անկախ ինչ-որ երբեմն քարոշչություն, ես գիտեմ դա ինչ է, դա խոսք է, որ այս պահին կարող է շատ ավելի արագ ազդի, քան բանաստեղծությունը, թե բանաստեղծությունը այդպես արագ չի ազդում, լավ բանաստեղծությունը մնա, բայց հետո ինքը արդեն այդ ինքը մեռնում է այդ տեքստը, ինքը ժամանակավոր է, միշտ ժամանակի մեջ է եւ կոնկրետ նպատակի, իսկ բանաստեղծությունը հենց այդ է, որ ինքը կարող է այդպես արագ չասնի, որտեղ լավ բանաստեղծությունը միշտ չի, որ արագ ընթերցող է գտնում, այլ սովորաբար ավելի այդպես պարզոնակ բանաստեղծությունն է, որ արագ ընթերցող է գտնում, բայց ինքը ժամանակին դիմանում է, ես իմ փորձով կարող եմ ասել, հա, այն տեքստերը, որոնք քաղաքական երբեմն շատ այդպես շատերին էին գրավում, հիմա որ նայում եմ, ինձ համար նույնիսկ դրանք արդեն մեռած են, անցյալ են, իսկ այն տեքստերը, որոնք բանաստեղծություն են, իրենք ես վստահ եմ
nu voș bolor ierbi, băt de lanț mici e anele capren. Ha? E veti masto, halaberuțunere ca acan goșci, e bana să ți barten. E pe mine, e de prietena e cu atunciune că te sneca să încornea cu piele și cearenții, te încă vonți asta în crea purveți, hareți bolșevic în elin, hete bolșevic în elin, spaneți în hete, așa bana. Bai s-a înhus apelir, e revi, bai s-a tragic cu atunciune, ha, cearenții, halaberuțunere ca acan țeana. Încă ca acan armov, și-a scal banerea unea ca să elimane, ai mes, în ce asmus, în ce asel, bai s-a et pe sali. Nu, bați în ce mânaiuna, hence în texternen, vorung banastă și cearenții texternen.